Նրանք անտարբեր չեն պետության ներկայի նկատմամբ եւ ուզում են երկրի ապագան նաեւ սեփական ուժերով կառուցել։ Անպատժելության սկզբունքը պետք է վերանա, պետք է բոլորը հավասար լինեն օրենքի առջև։ Քաղաքականացված երիտասարդներ, ովքեր են նրանք, քաղաքական դաշտի կրտսերները։ Ինձ տեսնում եմ քաղաքականության մեջ, որտեղ դա ինձ հոգի հարազատ է եւ օրենսդրական դաշտում եմ տեսնում։ Ինչն է նրանց վերում քաղաքական հարթակ կարիերայի ձգտումը, թե օրախնդիր հարցերին պատասխաններ գտնելու ցանկությունը։ Քաղաքականությունը հնարավոր է իրականություն դարձնելու արվեստն է։ Հրապարակում այսօր քաղաքական տարբեր բևեռների երիտասարդներն են, նրանք ովքեր վաղը հնարավոր է կառավարեն երկիրը։ Ում ենք վստահելու մեր երկրի ապագա կառավարումը, ովքեր են այն երիտասարդները, որ այսօրվանից փորձում են հաստատվել երկրի քաղաքական դաշտում։ Հրապարակից Կարինե Հունանյանը փորձել է փնտրել այն հավանական թեկնածուներին, ում հնարավոր է վաղը վստահվի երկրի կառավարման ղեկը։ Մնացեք մեզ հետ ևս 13 րոպե։ Սիրելի գործընկերներ, այսօր մեր արոգունքների հերթական ժամն է եւ ես սիրով ուզում եմ ձեզ ներկայացնել քաղաքական դպրոցի 7-րդ դասն է։ Գևորգ Մանուկյանի նախաձեռնությամբ Բարգավաճ Հայաստան կուսակցության երիտասարդ անդամները անգլերենի քաղաքագիտության իրավագիտության դասախոսություններ են ունկնդրում։ Գևորգը վստահ է, քաղաքական մրցահարթակում գրագետ խաղացողներ են պետք։ Ենթադրենք, մարդը ճարտարապետ է եւ որոշել է զբաղվել քաղաքականությամբ, բայց երբ որ ինքը դառնում է падգամավոր կամ նախարար, ոչ իր ոլորտի, արդեն ինքը պետք է ի պաշտոնը շփվի արտաքին աշխարհի հետ, ինչու՞ չէ նաև հասարակության այնպիսի շերտերտ, որոնք որ լավ տիրապետում են որոշակի գիտելիքների եւ որի պակասը որ ինքը ունի՝ տարբեր օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով։ Եթե քաղաքականությունում, ապա միայն գիտելիքներով զինված սա նրա սկզբունքն է, այստեղ խելամիտ գործելու համար բոլորովին էլ ավելորդ չեն նաև ստեղծագործական հմտությունները։ Քաղաքականությունը հնարավորը իրականություն դարձնելու արվեստն է։ Գևորգի կուսակցական օրակարգում առյուծի բաժինը կազմում է երիտասարդական անցուդարձը։ Կուսակցության երիտասարդական հարցերի հանձնաժողովի քարտուղարը երիտասարդների մասին գրում է, քննարկում, մտածում ու առաջարկում։ Հայաստանի Հանրապետության երիտասարդությունը, որը որ կազմում է Հայաստանի ազգաբնակչության 1/3-ը, պետական բյուջեից ֆինանսավորվում է 0.00, չգիտեմ քանի 18%։ Եվ երիտասարդին դրա պատճառով հասանելի չէ ուսումը, եւ հասանելի չէ երիտասարդներին մատչելի բնակարան ծրագիրը, եւ հասանելի չէ, չգիտեմ, նշանադրությունը, ամուսնությունը, երեխա ունենալը։ Բյուջեի այս տարիքային խմբի համար նախատեսված գումարների ավելացումից ոչ միայն երիտասարդների մասին օրենքում փոփոխություններ, Գևորգը նաև որակյալ եւ հեռանկարային կրթություն է ցանկանում իր հասակակիցների համար եւ հավասար հնարավորություններ։ Ես կոնկրետ առաջարկեցի, որ գիտեք, եկեք օրենքը երիտասարդի մասինա չտարբերակենք, երիտասարդը պետական հավատարմագրված բուհում է սովորում, թե մասնավոր հավատարմագրված բուհում։ Բուհը բուհ է, եթե պետությունը դա ճանաչում է, այդ բուհի տված կրթությունը, որակյալը եւ այլ, ուրեմն պետք չի ասենք, երիտասարդն ասել է, քանի որ դու պետականում չես, դրա համար դու այս աջակցությունը չես ստանում։ Հիմա քաղաքականությունը մտել երիտասարդական հարցադրումներով, բայց վաղվա հավակնություններն էլ չի թաքցնում։ Ինձ ավելի շատ տեսնում եմ այս հարաբերությունների մեջ, միջազգային հարաբերությունների կամ Սփյուռքի նախարարության ոլորտում, բայց ուզում եմ շեշտել, որ որևէ մեկի պաշտոնին ես աչք չունեմ։ Որ ոլորտն իրեն հետաքրքիր է, Նարեկ Գալստյանը հասկացավ վաղ հասակում։ Տասնամյա երեխան, ասենք, ավտոմեքենաներով խաղալու փոխարեն շատ ավելի լուրջ գործերով էր զբաղված։ Իմ հասակակիցները, տարեկիցները, ասենք, չորնու պագազի կամ մատիվան էին, այս ավելի շատ հետաքրքիր էր, ասենք, լրաբերն այլ է, կամ հետաքրքիր էր ինչ-որ քաղաքական դիսկուսիոն հաղորդումներ լսելը։ ԵՊՀ քաղաքագիտության բաժնի սոցիալ-դեմոկրատական հնչակյան կուսակցություն քաղաքականություն նրան բերել է այն համոզմունքը, որ սոցիալական արդարությունը մեր երկրում կաղում է։ Այստեղ այդ սոցիալական արդարությունը հենց գոյություն չունի, հասարակական փոխհարաբերություններում արդարությունը գոյություն չունի։ Նրան հիմա ամենաշատը հուզում են իր հասակակիցների խնդիրները, իսկ երիտասարդության թիվ 1 խնդիրը Նարեկի գործազրկությունն է, եւ եթե իշխանական լծակներ դիր ձեռքում լինեն, նա կձևավորի գործարար բուհ ուսանող շղթան։ Գործարարների համար որոշակի հնարավորություններ ստեղծի հարկային դաշտում ավելի քիչ հարկ վճարելու համար, որպեսզի կարողանա, ասենք, օրինակ 30 լավագույն ուսանողի շեֆությունը կոպիտ ասած վերցնի համասարանական տարիների ընթացքում, մարդավարտին իր մոտ ինքը որպես գործատու վերցնի, այդ երիտասարդին այնուհետև արդեն այդ ծախսած գումարը ինքը վերադարձնի իր աշխատանքի միջոցով։ Հայ, երեխեք, կուսակցություն մեկ արդեն։ Գալիս եմ հեսա, 5 րոպեից այդտեղ եմ։
Աշխատանքային օրվա ընդմիջումն է քաղաքապետարանի մշակույթի բաժնի գլխավոր մասնագետ Մարիա Բարաղամյանը աշխատավայրից հանրապետական կուսակցության գրասենյակ է շտապում։ Նա մեկ ժամ ունի կուսակիցների հետ հերթական քննարկումն անցկացնելու համար։ Այսօրվա թեման առնչվում է մարդկության գեղեցիկ կեսին։ Կինը մեր հայաստանական մեջ ինչ դեր ունի, որում ենք ավելի կարևորում առաջնահերթ ընտանիքը, ազգային արժեքները, թե կարիերան և քաղաքական գործունեությունը։ 4 տարի առաջ հանրապետական կուսակցությանը անդամագրվելիս Մարիան այս հարցի շուրջ չէր էլ մտածում։ Նրան քաղաքականություն բերեց այն համոզմունքը, որ այս դաշտում կնոջ մտածելակերպի պակաս կա։ Կինը իր մայրական մոտեցումներով և կանացի խոհեմությամբ, խորամանկությամբ կարող է այնպիսի որոշակի հարցերում այնպիսի լուծումներ տալ, որ մի քանի տղամարդ, ուղղակի թող չվիրավորվեն մեր տղամարդիկ, ուղղակի չմտածեմ, որ կարելի է նաև այդ տեսանկյունից մոտենալ հարցին։ Քաղաքականությունը Մարիայի օրակարգի անբաժանելի մասն է։ Աշխատանքից ազատ ժամերը նվիրում են քննարկումներին, կլոր սեղաններին ու հանդիպումներին։ Նրան հետաքրքրում է պետական անցուդարձը, երկրի քաղաքական ու տնտեսական գործերը։ Հիմա գաղափարներ է առաջարկում վաղը, եթե իշխանության լծակներ ունենա, կփորձի դրանք կյանքի կոչել։ Լավ կլիներ լինեին քայլեր, որոնք որ կաջակցեին երիտասարդ գործարարներին, սովորական երիտասարդներին, ոչ թե ինչ-որ հարուստ մարդու տղային կամ աղջկան, այլ շարքային երիտասարդին, որը որ ուզում է իր փոքրիկ ինչ-որ գործը ունենալ և լինեն մեխանիզմներ, որ այդ երիտասարդը կարողանա իր բիզնեսը կամ իր փոքրիկ գործը զարգացնի։ Նման մեխանիզմներ չունենք։ Նա վստահ է, որ իր քաղաքական կենսագրությունը երկար է լինելու։ Մարիան մտադիր է խորհրդարանական ամբիոնից հնչեցնել, հատկապես կրթության, մշակույթի ու երիտասարդության հետ կապված բարեփոխումների սեփական առաջարկները։ Ինձ տեսնում եմ քաղաքականության մեջ, որովհետև դա ինձ հոգի հարազատ է և օրենսդրական դաշտում եմ տեսնում, որովհետև կարծում եմ, որ օրենքներ գրելը, մշակելը, ստեղծելը դա շատ կարևոր է, որովհետև օրենքներից են բխում մնացած բոլոր գործընթացները։ Հերթական քննարկումն է ամփոփվում քաղաքականություն, թե ընտանիք պայքարը, քաղաքական ակտիվ դաշտ մտած կնոջ համար ավարտվում է հոգուտ երկրորդի։ Ես հասկացա, որ իսկապես կինը, հատկապես հայ կինը բավականին ուժեղ է և եթե կինը ուզենում է ինչ-որ մի բան անել, այսինքն ունենալ ընտանիք և սպաղվել ինչ-որ գործունեությամբ, կապված, չգիտեմ, գործարար է, պատգամավոր է, թե այլ հասարակական գործունեությամբ, նա անպայման կհաջողի։ Մասնագիտությամբ իրավաբան Դավիթը արդեն քաղաքական ներկայանալի կենսագրություն ունի։ Նա ժառանգություն կուսակցության վարչության անդամ է, պատգամավոր Լարիսա Ալավերդյանի օգնականը։ Այս երիտասարդի համար քաղաքական ասպարեզը իրավական անարդարությունները բարձրաձայնելու հնարավորություն է։ Եթե ուզում ես երկրի մասին կարծիք կազմես, մասնակցի նրա դատավարություններին։ Արդարության համակարգում գործում է հեռախոսազանգով դատավարություն կատարել։ Անկաշարտ դատավորներ, օրենքի գերակայություն, իդեալական Հայաստանն ըստ Դավիթի պետք է ունենա իրավական անթերի դաշտ։ Իր դերը վաղը տեսնում է հենց այդտեղ։ Անպատժելության սկզբունքը պետք է վերանա, պետք է բոլորը հավասար լինեն օրենքի առջև, պետք է յուրաքանչյուր ոք զգա, որ իր արարքի համար պատասխան է տալու։ Քաղաքական թե այլ դաշտում կլինի, ապագայում մեկ է, կարևորը իր գաղափարները կյանքի կոչելն է։ Իմ համար կարևոր է այն նպատակները, որ դրված են իմ առաջ, այն գաղափարները, գաղափարների իրականացումն է, թե հետագայում որտեղ կլինեմ քաղաքականության մեջ, դա իմ կարծիքով այդքան էլ կարևոր չի։ Քաղաքագետն առանց քաղաքական կողմնորոշման տուփ է, առանց պարունակության։ Հենց այս տրամաբանությամբ քաղաքագիտության բաժնի ուսանող Արթուր Ղազարյանի և քաղաքականության ճանապարհները հատվեցին։ Իր նախընտրած կուսակցությունը, դաշնակցությունը Արթուրին վաղուց էր ծանոթ։ Այն սուղ տարիներին գնում է երկիր թերթ և ընթերցում է երկիր թերթ։ Սա ամենայն անկեղծությամբ եմ ասում։ Եվ իմ մեջ նախանձ առաջացավ, ինչու ոչ դաշնակցությունը։ Երկրի առաջնային խնդիրները թվարկելիս Արթուրը որևէ կերպ չի էլ փորձում առանձնանալ իր ավագ ուսակցական ընկերներից։ Երկրի առջև ամենակարևոր խնդիրները այս պահին, ես կարծում եմ, արտաքին դաշտում երկու հարցն է, դա Արցախի հիմնահարցն է և ցեղասպանության միջազգային ճանաչման հարցը։ Բոլորը գոհ են իրենց խելքից, ոչ ոք ոչ իր պայմաններից, սա դարերի կորքից գալիս է, բայց գոնե առնվազն, որ մարդը իր աշխատանքի դիմաց կարող է վարձատրվել այնքանով, որ կարողանա գոյատևել, սա միանշանակ է, սա փաստ է, և դա ի վիճակի է իշխանությունը անելու։
Եվ երկրորդը լուսման նաև մի միջոցես բևեռացումը մի փոքր դառնաց ձևավորենք այսպես ասած միջին խավ։ Վերջին շրջանում տարբեր ոլորտներում կատարվող բարեփոխումներին նա դրական է արձագանքում, սակայն պարտադիր երևույթը չի սիրում։ Պարտադիր այսօր մտցնում են մեքենաների, ավտոմեքենաների ապահովագրությունը։ Պարտադիր բառը երբ որ հանվում է, այսինքն կամավորության սկզբունքով սա արդեն միանշանակ հասկանալի է։ Բայց պարտադիրը ո՞րն է։ Մեծ քաղաքականություն իր մուտքը Արթուրը չի բացառում, եթե միայն կուսակցությունը որոշի։ Ես հավատացած եմ, որ վաղը գոնե այնպիսի մի տեղում լինեմ, որ մարդկանց մի խավի կամ ինչ-որ տոկոսային հարաբերակցությամբ ասած կարողանամ օգտակար լինել եւ այդ մարդկանց մատից փոշանեմ։ Ես Արմեն Ասելյան եմ, Սովորում կրթության միջազգային ակադեմիայում։ Ես Պետրոսյան Վարյան եմ, Սարոնով Ֆրանսիա։ Ես Արամյան Արմեն եմ, Սովորում։ Նրանք արդեն 1500-ն են որոշել են ուժերը փորձել գործադիր իշխանությունում։ Այս երիտասարդներից 18-ը կգրավի նախարարական աթոռները, բայց միայն ինտերնետ միջավայրում։ Այսպիսով ձևավորվում է երիտասարդական կառավարությունը։ Այստեղ երիտասարդներին սպասում է գործադիր իշխանության վիրտուալ մանրակերտը։ Ինտերնետ կառավարությունը ունի իրական բոլոր բնութագրիչները, մասնակիցները կարող են դառնալ սոցիալական ծառայողներ ու նախարարներ։ Կրկնում եմ, առայժմ ինտերնետային հարթակում միայն նախարար լինել ոչ միտեղ չեն սովորում, մարդիկ միամիտ չէ, ինչ որ քաղաքական կենսագրություն են ունենում, փորձ են ունենում, դառնում են նախարար կամ փոխնախարար։ Այս էտապում ես կարծում եմ մարդիկ պետք է նախ հասկանան, թե դա ինչքան բարդ աշխատանք է, ինչքան դժվար ու մեծ պատասխանատվությունը։ Ստրատեգիա 2020 ծրագիրը հեղինակել է Հայաստանի երիտասարդական կուսակցությունը։ Նրանց առաջնորդ Վահանը պնդում է, թե իրենց ուժը դուրս է քաղաքական որևէ կուսակցության ազդեցությունից, սակայն Վահանի աշխատասենյակում երկրի նախագահի դիմանկարի կողքին Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդի նկարի առկայությունը հնարավոր է խոսում է երիտասարդական կուսակցության քաղաքական նոր նախապատվության մասին։ Նախագծի մյուս բաժինը կադրային ռեզերվը խոստանում է դառնալ դիպլոմավոր երիտասարդների եւ նրանց ապագա գործատուների հանդիպման ամենակարճ ճանապարհը։ Վերևում գտնվող չինովնիկները, գործարարները իհարկե չեն կարող ամբողջ օրը մանգալ լավ կադրեր գտնել, դա բավականին բարդ է։ Եվ հակառակը ներքևում գտնվող երիտասարդական ավյուն ունեցող բարձր մասնագիտական կարողություններ ունեցող երիտասարդները բավականին դժվարությամբ են հասնում գործատուին։ Այս բաժինը դեռ երիտասարդների անձնական տվյալների ռեզյումեների հավաքման փուլում է։ Սեպտեմբերից սկսած կադրային օնլայն մատյանին արդեն միացել է 200 երիտասարդ։ Երբ նրանց եւ առաջիկայում գրանցվողների տվյալների ուսումնասիրության փուլն ավարտվի, ռեզյումեները կհայտնվեն կայքում, որտեղ էլ գործարարները կգտնեն իրենց անհրաժեշտ մասնագետներին։ Նույն կայքեջում դրված կլինեն նաեւ հաջողությունները եւ այդ մարդկանց վիդեոռոլիկները, որոնք դուք կտեսնեք շատ շուտով, որտեղ են իրանք աշխատում եւ որտեղ են եղել իրանք եւ որտեղ են սովորել եւ կադրային ռեզերվը ուր են ստացել։ Այս փոքրիկ անդրադարձով մեր նպատակն էր մոտավորապես պատկերացնել վաղվա մեր քաղաքական դաշտը ու որքան էլ շատ են քաղաքական ուղղությունները, շիտակ խոսենք երիտասարդ գործիչների գաղափարները նույնն են կամ գրեթե նույնը, քաղաքական հավակնությունները նույնպես։ Նրանք այսօր կարիերայի միայն առաջին աստիճանին են եւ ինչպես որ տեսանք այս հարթակում մեր հերոսների համար որ կուսակցությունց էլ որ նրանք լինեն, երկրում ամենահրատապը սոցիալական արդարության խնդիրն է եւ բնակչության ինչ որ մի շերտի մատից փուշ հանելը։ Մնում է որ այդ ազնիվ գաղափարները չմնան կարիերայի ավելի բարձր աստիճանների վրա։ Սա հրապարակումն է մեր հանդիպումները ամեն երեքշաբթի եւ ուրբաթ են։